Հաշվի առնելով ժամանակի խնդիրը, ես փորձելու եմ խոսքս օրինակների վրա միանգամից կառուցել։ Ուրեմն, երբ որ խոսում ենք ներազգային, առանձնացնեմ, հա, ներազգային համերաշխության վերաբերյալ կամ տեսլականի, ապա նետո նաև միջազգային, ես կարծում եմ, որ շատ դեպքերում ինչ-որ տարանթերցումներ են լինում տարբեր մարդկանց մոտ, կողմերի մոտ եւ այլն։ Նույն այսօր մեր առաջին իստի ժամանակ խաղաղության օրակարգը, եթե դեպի դուրս խոսում էինք, եւ դրա համեմումը տարբեր թեզերով, պետք է երևի այստեղ փորձենք օրինակների վրա մի քանի պարզություն մտցնել։ Բայց երևի թե սկսեմ ներազգայինից։ Ուրեմն, այն, որ Հայաստանի Հանրապետությունում այսօր իշխանափոխությունը առավել քան բնական պահանջ է, կարծում եմ շատ քիչ մարդիկ հասկացում դրան։ Այն, որ հետևողականորեն քայքայվել է հանրային իմունիտետը, պետությանը իր հերթին, հանրությանը իր հերթին, եւ դա արվել է թիրախավորված եւ մտածված, ինձ թվում է շատ քիչ մարդա դրանում կասկածում։ Հնարավոր ու անհնար բոլոր բաժանարար գծերը այդ ընթացքում օգտագործվեցին։ Որտեղ այդ օգտագործած բաժանարար գիծը սկսում էր մարել, միանգամից հետևից գալիս էր նորը, կարևորը համախմբում, կարևորը որևէ կերպ ինչ-որ նույն դրոշի ներքո, խոսքը չի վերաբերում որևէ կերպ կուսակցական դրոշների, այսինքն համախմբում, որպես այդպեսին միայն հնարավոր չլներ։ Անընդհատ, անընդմեջ, տարբեր պատրվակով, տարբեր առիթով, սկսած այդ սև սպիտակ նախկին ներկաներից, վերջացած ինչով ուզում եք։ Հիմա հետևաբար, այս ամենը պիտի վերածվի իշխանափոխության, թե դեպի իշխանափոխություն ընթացքի մեջ, բայց արդեն իսկ նոր իշխանության պարագայում, իդեպ, խոսակցություն, որը շատ բացակայում է այսօրվա քաղաքական դիսկուրսում, լավ, իշխանափոխություն, բա վաղը։ Այդ վաղը ստեղ շատ էական է, առավել քան էական է։ Ուրեմն, եւ այդ վաղվա հետ կապված, ես ուղղակի ուզում եմ այսպիսի սահմանում օգտագործել, մենք այն տեսանք վերջի տարիներին, որ մեր համար երևի պիտի գործի այլևս երբեքի բանաձևը։ Այսինքն, պետական ինստիտուտները, հանրային ընթացքը, առնվազը պիտի ապահովեն իրավիճակ, որ նման բան հնարավոր չի և չի կարող լինի այլևս։ Այս տեսակետից իհարկե առաջնահերթ են դառնում որ հիմնական խնդիրները։ Անվտանգություն, բնականաբար, որովհետև առանց անվտանգության ուրիշ ոչինչ չի ստացվի։ Անվտանգությունից հետո իրավունքների պաշտպանություն, թե անհատական, թե հավաքական իմաստով, սրա մեջ նաև շատ հստակ պատկերացնելով, ներառելով Արցախյան հիմնախնդիրը, վերադարձը իր արժանապատիվ եւ անվտանգ բաղկացուցիչներով։ Բայց ես մի փոքր առաջ գնամ։ Կրթություն։ Կրթություն, պետություն, հանրություն, նորմալ կոմունիկացիա, նորմալ ինստիտուցիոնալ աշխատանք։ Ես անընդհատ իմ մեջ տալիս եմ այդ հարցը, ինքս ինձ, կարող եմ կիսվել նաև ձեր հետ, իսկ արդյոք 18-ը ընդհանրապես հնարավոր կլիներ, եթե հանրություն, պետություն, կոմունիկացիան աշխատեր իր բարձրագույն մակարդակի վրա, եւ օրինակ հասարակությունը պատկերացներ, որ անվտանգությունը նվեր չի, սկուտերի վրա մեկնում եկի կողմից վերած տված, որ կարաս անտեսես ու որոշես կարաս կարմիր բանտիկներ նկարես։ Այսինքն, իսկ միգուցե այդ կոմունիկացիան նորմալ աշխատելու դեպքում գերակայություններից սկսած ամեն ինչ այնպիսի դասավորվածություն կունենար, որ մենք թե որպես պատճառ, թե որպես հետևանք 18-ն ու դրանից հետո չենք ունենա։ Այս հարցերի շուրջ ես կարծում եմ, ինչ որ օր պետք է սկսվի բաց, ազատ քննարկումը, հիմքում ունենալով էլ այդ նույն այլևս երբեքի բանաձևը։ Այսինքն, մի կողմից կրթություն, մի կողմից կոմունիկացիա, պետություն, հանրություն։ Շատ կարևոր հաջորդ բաղկացիչ է պետական հանրային ծառայություն։ Ինչ ենք ակնկալել մենք մեր պետ ծառայողներից եւ հանրային ծառայողներից։ Ծառայություն իշխանությանը, թե ծառայություն պետությանը։ Որ պահին է պետ ծառայողը կամ հանրային ծառայողը հասկացել էս երկիրը, ուր է գնում, առավելևս այն ոլորտներում, որոնք առաջնահերթություն են ցանկացած երկրի բնականոն աշխատանքի համար։ Դա կլինի անվտանգություն, դա կլինի պաշտպանություն, դա կլինի արտաքին քաղաքականություն եւ այլը։ Եթե չի հասկացել, արդյոք իր տեղում ա եղել մասնագիտական եւ այլ որակների իմաստով։
Եթե հասկացել է ու լրել, արդյոք իրավունք ունի պետ ծառայության մեջ ընդհանրապես գոյություն ունենալ։ Եվ եթե եւ հասկացել է, եւ մասնագետ է, եւ լրել է, որն է դրա պատճառը, որ չի դիմել իր հանրությանը, բացատրելու, հասկացնելու անհատապես կամ հավաքական, որ են եկել են, կեր արդեն չգիտեմ, անդունդում չենք, ես իմ ուր ենք իշնում, որ կարող է պետություն չունենանք։ Բայց մենք այս պահանջը կամ խնդիրը ձևակերպել ենք մեր հանրային ծառայողից կամ պետական ծառայողից, թե թողել ենք անհատական ամեն մեկի գիտակցությանը, թե թողել ենք անհատական ամեն մեկի հայրենասիրությանը, ամեն մեկի սեփական գերակայությունները շարելուն, անձնականից ֆինանսականից դեպի պետություն թե ենթակառակը, որտեղ չենք դրել մենք այս խնդիրը։ Հիմա եթե մենք այս այլևս երբեք պատկերացնում ենք, սա պետք է լինի նույնպես առաջնահերթությունների շարքում։ Սա որևէ կերպ, որևէ բախում չունի իր մեջ ներքին համերաշխության խնդրի հետ։ Որովհետև երբ որ ինչ-որ հարցեր բարձրաձայնվում են, կան մարդիկ, որոնց թվում է, թե սա ներքին համերաշխությանը խաթարելու է գալիս, սա իր տակ ունի մեկ և միակ նպատակ։ Հասկանալով միմյանց, ձեր ձեռքի տալով միմյանց, հետագայի համար աշխատացնել այլևս երբեքի բանաձևը։